Եթերում ազատ լուրերն է ես Լուսինե Զարայլանն եմ բարևձե Ադրբեջանական լրատվամիջոցներով տարածված տեղեկությունները, որոնց համաձայն իբր Արցախի պաշտպանության բանակի ճորաбаժանումները ավտոմեքենայից կրակ են բացել ադրբեջանական դիրքերի ուղությամբ, հերթական ապատեղեկատվությունն են եւ չեն համապատասխանում իրականությանը։ Իրականում Արցախի Մարտոնուշ ջոռյանի Կարմիր շուկա բնակավայրի հարակից դիրքերից ադրբեջանցի զինծառայողները անկանոն կրակ են բացել յուղի ուղությամբ, ինչի հետևանքով հردեւել է Մանկապարտեզի հարակից տարածքում կայանված քաղաքացիական անձին պատկանող ավտոմեքենան Համpanո պատասխան տեղեկատվություն է տրամադրվել ռուսական խաղապազորակազմի հրամանատարությանը։ Ձեռնարկվել են միջոցներ ադրբեջանական կողմին հրադադարի պահպանման ռեժիմին վերադարձնելու ուղղությամբ, ասված է Արցախի պաշտպանության նախարարության տարածված հաղորդագրությունում։ Իդեպ նոր ստացված տեղեկությունների համաձայն դեպքի վայր մկնացրշեջ փրկարարները հرجահաշիջման աշխատանքներ կատարելու ընթացքում եւս հայտնվել են կրակոցների թիրախում։ Մոտ 10 րոպե տևած կրակահերթերից նախնական տվյալներով տուժածներ չկան դեպքի վայրի զնության ընթացքում հայտնաբերվել են մեքենայի բեռնախցիկ թափանցած գնդակները։ Դեպքի վայրում աշխատում են իրավապահ մարմինների ցարայողները, այս փահի դրությամբ իրավիճակը համեմատաբար կայուն է։ Կայացել է հապակավախական անդվտանգության խորհրդի արտահերթ նստաշրջանը քննարկվում Ղազախստանում ստեղծված իրադրությունը։ Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևը նիստի ողնարկին ներկայացրել է իրադրությունը երկրում։ Նա հայտարարել է, որ Ղազախստանում տեղի ունեցած անկարգությունները պետական հայաշերժման փորձ են եղել, որը համակարգվել է 1 կենտրոնից։ Ղազախստանի ղեկավարը նաև հայտնել է, որ զոհվել է 16 իրավապահ հստակեցվում է քաղաքացիական զոհերի թիվը։ Բացի այդ, Տոկաևը հայտարարել է Ղազախստանում անկարգ գությունների նահապետիչների անմիջական մասնակցության մասին այդ տվո մտարեր գրեազինյալների Ղազաստանի նախաղաղ հաշնարակալությունն է հայտնել հաբ քավակական անվտանգության խորրթի նախագահ հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին անրաժեշտ փաստաթղթերի համաձայնեցման հարցում օպերատիվ աշխատանքի համար Ղազախստանում ահաբեկիչները գործել են առանձնակի դաժանությամբ երկու զինվոր գլխատվել է Ղազախստանի այս ճգնաժամը դարձել է ամենամեծ երկրի անկախության ամբողջ պատմության ընթացքում հապկը բոլոր երկրները հանդես են եկել որպես միասնական ճակատ օկնելու Ղազախստանին հապկը ցույց է տվել իր արդիականությունն ու արժանավետությունը հապկ ուժերի ժամանումը օկնել է ասատագրել Ալմաթին որը ահաբեկիչների հիմնական թիրախն է եղել Արցախի հանրապետության նախագահ Հարայք Հարությունյանը եւս արդարացել է Ղազախստանում տեղի ունեցող զարգացումներին նկատելով որ գործընթացին ակտիվ մասնակցություն են ունենում պանթուրկիստական ռադիկալները։ Ինչ իրավիճակ է Ղազախստանում, ի՞նչ նոր տեղեկություններ կան վերջին օրերին աշխարհի ամենաթեժ կետը հանդիսացող Ղախքին խորհրդային այս երկրից Ղազախստանի անցուդարձն ու դրան արցախի նախագահի անդրադարձն ամբողջացրել է իմ գործընկերը։ Ղազախստանում զանգվածային ցույցերը ահաբեկչական անվորակում երկրի իշխանությունները եւ իրենց ձևակերպման փակը ահաբեկչական գործողություններով էլ փորձում են վերականգնել երկրի կարգ ու կանոնը։ Հեղուկ գազի գնի կրկնապատկման պատճառով հասունացած զանգվածային ցույցերը, որ վերաճեցին զինված բախումների, մեկ շաբաթից ավելի է կանգնեցրել են կյանքը Ղազախստանում։ Եկրորուն պարալիզացվել է առևտուրը, հասարակական սննդի ոլորտը, ֆինանսական հատվածն ու լոգիստիկան։ Ղազախական բիզնես ոլորտի մոտավոր վնասը գնահատվում է ավելի քան 21 միլիոն դոլար, որի գերակշռող մասը ալմաթիում։ Սակայն ավելի ցավալի են մարդկային կորուստները։ Անկախությունների ժամանակ Զոհերի թիվը հասել է 164-ի, ավելի քան 2200 մարդ է դիմել բժշկական օգնության մարմնական տարբեր վնասվածքներով։ Ղազախստանի իրավա պահմարմինները գրեթե 8000 մարդ են զերփակալել երկրի տարբեր շրջաններում։ Ժամեր առաջ Ղազախստանի պետքարտուղար Երլան Կարինը ուղիղ եթերում ըտնdelta է, որ երկրի իշխանությունները բախվել են հիբրիդային ահաբեկչության, որը կարող է հետապնդել պետական հ Ղազախստանի ազգային անվտանգության կոմիտեն էl հայտարարում է որ Ալմաթիի տարածքում վնասազերծել են ցայրահեղականների երկու խումբ, որոնց անդամները մասնակցել են անկարգություններին։ Ղազախստանում միջավիճակի նույն երանգով է վերաբերվում Արցախի նախագահ Արայք հարությունյանը։ Տեղի ունեցածի յետևում ըստ հարությունյանի կանգնած են ցայրահեղական խմբավորումներ ու կազմավորումներ։ Ակնհայտ է նաև որ գործընթացին ակտիվ մասնակցություն են ունենում պանթուրկիստական ռադիկալ շրջանակները։ Ստեղծված իրավիճակին հանգեցրած զարգացումները փաստում են, որ ահագնացող վտանգի կանխման եւ նորանոր աղետներից խուսափելու առավել գործունեւծ եւ արդյունավետ մեխանիզմը հավակական անվտանգության պայմանագրի կազմակերպության խաղաղապահ ուժերի մուտքն է Ղազախստան։ Այս պիսով, հնարավոր դարձավ կանխել կենտրոնական Ասիայում եւ Հարագից տարածաշրջաններում իրավիճակի ապակայունացումը, ինչը հաստատապես լուրջ սպառնալիք կլիներ նաեւ Արցախի ու Հայաստանի անվտանգության համար։ Արցախի նախագահ ահա հիշեցրել է որ ոչ վաղանցյալում 2020 թվականի սեպտեմբերին Ադրբեջանի սանձազերծած լայնամասշտաբ պատերազմի ընթացքում ականատես են եղել ծայրահեղականության եւ ահաբեկչության ամենադաժան դրսեւորումների որոնք հնարավոր է եղել մեղմել եւ կանգնեցնել միջազգային հանրության միշար կանthamների եւ Ռուսաստանի Դաշնության վճռական ներդրման շնորհիվ Ղազախստանը հերթական օրինակն է համոզվելու որ ահաբեկչության սպառնալիքի դեմ համակարքված մոտեցումների մշակումը հրամայական է մեր օրերում Ղազախստանի նախագահն էլ իր հերթին այսօր հայտարար որահապեկիչները զգտում էին իշխանությունը զավթել այդ պատճառով էլ նրանց հիմնական հարվածն ուղղված էր ալմաթիի դեմ խաղաքի անկումը ճանապարքը բացեց դեպի հարավ իսկ հետո կհանգեցներ ամբողջ Ղազախստանի գravմանը այնուամենայնիվ երկրում լարված վիճակի կայունացման մասին 3 խոսել է Ղազախստանի ներքին գործերի նախարարի ժամանակա որ պաշտոնակատարը հայտարարել իրավապահ ուժերն ազատագրել են նախկինում գravած տեղական ինքնակառավարման մարմինների շենքերը վերացրել են ալմաթիի հանրապետության հրապարակի շրջափակումը եւ վաղարավոտից արային եւ շարժական ինտերնետը վերаկնվում են նաեւ կոմունալ հարմարությունների եւ կենսապահովման համակարգերի աշխատանքը այդակիրակոսյան free news ազատ լուրեր Այսօր Երևանի Ընթանուր իրավասության դատարանում դատավոր Սերգեյ Սահակյանի նախագահությամբ տեղի ունեցել Ռոբերտ Քոչարյանն ընդդեմ վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Հայաստանի Հանրապետության Գործով դըռնփակ դատական նիստը։ Քաղաքացիական հայցը վերաբերում է նախորդ տարվա մարտի 1-ին Հանրապետության Հրապարակում հրավիրված Հանրահավաքի ընդհացքում վարչապետի կողմից իբրև Ռոբերտ Քոչարյանի հասցեին հնչեցված զրպարտչական արտահայտություններին։ Քոչարյանի փաստաբան Հայկ Ալումյանը հայցը ներկայացրել դատար օժանապատվությունը պաշտանելու եւ զրպարտությամբ պատճառված ոչ նյութական վնասի հատուցման պահանջով։ Այսօրվա նիստի ընթացքում է լալումյան հանդես եկել դատավորին՝ բացարկ հայտնելու միջնորդությամբ։ Հայաստանի նախագահին գլխավոր դատախազ աղվան Հովսեփյանի կալանքը եւս երկու ամսով երկարաձգվել է։ Սա արդեն երրորդ դեպքն է, որ դատարան աղվան Հովսեփյանին ողնում է կալանքի տակ։ Հովսեփյանը 4 ամիս գտնվում է կենտրոն քրայատարողական հիմնարկում նրա ապաշտպանական թիմն այսօր որոշումը բողոքարկելու է վերաքննիչ դատարանում։ Իհացնենք, որ հաτουք քնչական ծառայության հաղորդմամբ աղվան Հովսեփյանը մեղադրվում է առանձնապես խոշոր չափերով 190 190 միլիոն դրամ կաշառք ստանալու եւ խ հրամանակով 800 միլիոն դրամ գույքի 압ուշտակություն կատարելու համար։ Նա մեղադրվում է նաև հանցավոր ճանապարով ստացված 1 միլիարդ 299 միլիոն դրամի գույքը օրինականացնելու համար։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հրամանագրի է ստորագրել Արաքել Մարտիկյանին զինված ուժերի գլխավոր штаби պետի տեղակալ նշանակելու մասին։ Կատարում Հայաստանի դեսպան Արմեն Սարգսյանն այսօր հանդիպում է ունեցել কাতারի քաղաքացիական ավիացիայի գլխավոր վարչության տնորեն Մուհամմադ Ֆալե Ալհաջրիի հետ։ Հանդիպանը քննարկվել են քաղաքացիական ավիացիայի ոլորտում հայ-կատարական գործակցության ընթլայման եւ խորացման հնարավորությունները։ Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցի մոտ 113 աշխատող գազատվի աշխատանքից բաննային է, որ կառավարության 2021-2026 թվականների գործնական միջոցառումների ծրագրով նախատեսվում է հիմնանորոգել ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնի մասնաշենքերը։ Աշխատակիցներն ուրախ են, որ պետք է հիվանդանոցի մասնաշենքը վերանորոգվի, սակայն այսօր բողոքի ակցիայի առիթեր հանդիսացել այն, որ նրանք կարող են մնալ առանց աշխատանքի։ Ամսի 30-ին մեզ տեղեկացրել են ժողով կազմակերպեցին, տեղեկացրեցին, որ պետքա ազատվեք աշխատանքից։ Հա, մեզ ոչ տնորեն, ոչ փող տնորեն, ոչ մեկ ոչ մի բան չի ասել, ոչ մեզ մենակ ներկայացրել է իրավաբան հասմիկը, ուրիշ ոչ մեկ, ոչ մեկ ոչ մի բան չի ասել։ Դրանից հետո մենք շատ վրթոված բոլորը ստուն ենք գնացել են, նոր տարի չենք նշել, շատ վիրավորված, որ այսպիսի աշխատանքից հետո արվում է զևի տհաճ իրադարձություն, որը որ շատ վիրավորական է բոլորը ժանսնակազմի համար Պակիստանի Հյուսիսում առնվազն 35 մարդ է զոհվել 30-ը տուժել Ձյան Սաստիկ տեղումների եւոր տարատանձրևների հետևանքով։ Նրանք գտնվել են ավտոմեքենաներում։ Մուրիի առողջարանային քաղաքի շրջանում Անսիալ Շափատվա վերջին ավելի քան 1000 մեքենա էր արկիլափակվել 2 մետրից ավելի բարձրությամ զնահյուսերից։ Այսօր արդեն խճողեն մաքրվել է ձյունից եւ այնտեղ վերականգնվել է երթևեկությունը։ Բոլոր տujած ծոսաշրջիկներին օкնություն է ցույց տրվել, 100 հյուրավոր մարտիկ են տեղավորվել ժամանակակից որջանبارներում։ Պակիստանի վարչապետը մարդկանց մահվան պատասխանատվությունը դրել է Մուրիի շրջանի վարչակազմի վրա։ Միջազգային լյուսլուրերը տեսաշարով։ Փորձագետները Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության հարցերով օգնական Ջեյք Սալիվանին խորհուրդ են տվել ավելացնել Զենքի մատակարարումներն Ուկրաինային։ Սալիվանը Մոսկվայի հանդեպ գործկոցկազմակիցների հետ հանդիպում է ունեցել տեսակոնֆերանսի ժամաչափով։ Ավելիվաղ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հայտարարել էր, որ Միացյալ Նահանգները կշարունակի Ուկրաինային պաշտպանական ռազմական միջոցներ տրամադրել։ Նյու Յորքում խոշոր հրդեհ է տեղի ունեցել, որը տարածվել է 브րոնքսի բազմաբնակարանային շենքերից մեկում, ինչը հետևանքով մահացել է 19 մարտի այդ թվում 9 երեխա։ 13 մարտիլ գտնվում է, է ծայրահեղ ցաներ վիճակում։ Բնասվածքները ստացել 50-ից ավելի մարդ։ Ըստ քաղաքիշխանությունների հրտեհի ապաճը ջերոցի չնա եղել։ Բրոնքումը տեղի է ունեցել 19 հարկանի շենքի երկրորդ և երրորդ հարկերում գտնվող դուպլեքս բնակարանոն, որից հետո ծուխը արագ տարածվել է բոլոր հարկերում։ Հապկի գնաժամային արձագանքման կենտրոնն անցել է աշխատանքի շուրջ օրյա ռեժիմի գազ մաքերության միացյալ շտաբի օպերատիվ խումբն ուղարկվել է Ղազախստան։ Նշվում է, որ օպերատիվ խումբն ուղված է Հապկի անթամպետությունների պաշտպանական գերատեսչությունների հետ ցակցության համակարգմանը։ Հապկի հավաքական խաղաղապահ ուժերի ձևավորմանն ու ցավալմանը։ Ղազախստանում իրավապահների ազգային ղարդիայի զինծառայողների եւ հատուկ ստորաբաժանումների հետ ալմաթիի երկու շուկաներում ձերբակալել են 207 մարտին արգրավվել է առնվազն 5 մեքենա գողացված ապրանքներ՝ երկու միավոր հարթաթող եւ սառը զենք։ Նշվում է, որ Ղազախստանում անկախությունների հետևանքով պատժառված ընդհանուր վնասը մտաւոր հաշվարկերով կազմել է ավելի քան 93.7 միլիարդ тенգ, որից 92.2 միլիարդ тенգ են բաժինը ընկնում ալմաթիին։ 6.9 մագնիտուդով երկրաշարժ է տեղի ունեցել Չինաստանի Հյուսիսարևմուտքում գտնվող Ցինհայ նահանգում 10 կիլոմետր խորության վրա։ Սենցման հետևանքով լուսվել է Չինական Մեծ պատի մոտ 2 մետրանոց հատվածը։ Այն գտնվում է Գանսու նահանգի Շանդանգա վարում։ Արդեն վերականգնման աշխատանքներ է սկսվել։ Զոհերի մասին տեղեկություններ չկան։ 9 մարտ Վիրավորվել է։ Նշենք, որ Չինական Մեծ պատի երկարությունը գրեթե 9000 կիլոմետր է։ Միատյալ նահանգներում գャնձվորոնողները հայտնաբերել են գրիֆոն նավի բեկորները, որոնն անհետացել է գրեթե 350 հազար տարի առաջ մեծ լճերում։ Նավը, որը ֆրանսիացի հետախոս Ռենե Ռոբերտ Կավալիե դելա Սալեմը կառուցել էր դեպի Ասիա երթուղիներ գտնելու համար, անհետացել է 1679 թվականին մի Միչիգան լճով ཐանկարշեկ մորթիների βέρ տեղափոխելիս։ Գրիֆոնի կորուստը դարձել է Ամերիկայի ամենահայտնի զովային արregծվածներից մեկը՝ նավաբեկության ռ sortsների համար այն համապում է մեծ լճերի սուրմ գրանը։ Հանրապետությունում մոնվարային ներդրությամբ կատարվել է կորոնավիրուսի դեմ 1.694.518 պատվաստում։ Առողջապահության նախարարությունը տեղեկացնում է, որ առաջին դեղաչափը ստացել է 952.813, երկրորդ դեղաչափը՝ 740.489 մարտ։ Խթանիչ դեղաչափն արդեն ստացել է 1216 մարտ։ Պատվաստումներն իրականացվում են առողջության առաջնային պահպանման կազմակերպություններում, շրջիկ, կետերում կարող են պատվաստվել նաև օտարերկրյա քաղաքացի cinերը պատվաստումներն անվճար են այժմ ներկած են կորոնավիճակը հայաստանում Հայաստանում հունվարի 10-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 345981 դեպք, որից 332985-ը առողջացած, 8404-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին հաստացի բուժում է ստանում 3480 բուժառու։ Մեկ օրում կատարվել է 3433 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 126 նոր դեպք։ Առողջացել է 99 քաղաքացի։ Արձակ նա գրվել է մահվան 3 դեպք։ Թեստավորումների ընդհանուր թիվը հասել է 2.608.149-ի։ Թողարկման վերջում դիտեք եղանակի տեսությունն իսկ այժմի համար այս կանա արայժը։